Դերասաններ Թելման Խաչատրյան ու Էթերի Ոսկանյան սերիալային սույգը հետաքրքրություն է առաջացրել ու բազմիցս քննարկվել հանրության շրջանում։ Շատերը կարծում էին, որ զույգն իրական կյանքում էլ միասին է։ Այս լուրերն ավելի սրվեցին, երբ Ամանուրի գիշերը Թելման իր Instagram-յան էջում համատեղ լուսանկար տեղադրեց, ինչը նոր քննարկման ալիք բարձրացրեց, որ նրանց մոտ սիրավեպ է սկսվել։ Եվ ահա գրքին Թելման Էթերի իմաստակցությամբ տեսանյութ հրապարակել, որին կցել է երգ, որում մասնավորապես ասվում է. «Կա սահման իմ ու քո կյանքում, իրարից առանձին ապրել չի ստացվում»։ Այս երգ Թելման Խաչատրյանն ասես առաջին անգամ հաստատում է, որ ինքն ու Էթերին միասին են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղ մեկ զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։